Դե բոլոր ֆուտբոլիստերի համար էլ դժվար էր, սաղ պատրաստվել էին շրջանին, բայց դե ինչ անենք, հիմա սենց եղավ, մի խախացինք, էլ երկու խախացինք, էլ չհասցրեցինք խաղանք, պատրաստ էինք, բայց հիմա էլ ենք պատրաստ, ես բուժվում էի, երկու ամիս բուժվում էի, հիմա նոր սկսել եմ արդեն մարզումները, արդեն երևի 15 օր կլինի մարզումը։ Պատրաստ եմ, բայց որ ասեմ լիարժեք պատրաստ եմ, չէ, մի քանի օրից երևի արդեն նորմալ մարզավիճակում կլինեմ ու կարամ հասկացնեմ երկար ժամանակ խաղադաշտում։ Առանց հանդիսականի ֆուտբոլ խաղալը դժվար է, ոգևորում չկա, բայց դե որ ամբողջ թիմը խաղում է մի բանի համար, կրելու համար, բոլորն էլ վազում են, բայց մեր հանդիսականները մեզ շատ էին ուզում, հույսով եմ շուտով մեզ կլինի օրելի կան մարզադաշտը։ Իհարկե բոլորին է կտրվի հնարավորություն հանդես գալու, որովհետև 3 օրը 1 խաղա լինելու, մենք բոլորս էլ պատրաստ ենք 3 օրը 1 խաղա լինելու ու տարբեր մարդիկ խաղան, որ կարողանանք պատվով դուրս գալ էս ամեն ինչի միջից։ Դե ինչ վերաբերում, մենք մեր թիմը պայքարում էր դրա համար ու մենք արժանի ենք վեցյակում լինելու, դրա համար ես կողմ եմ։ Մենք բոլոր թիմերի դեմ էլ նույն ձև ենք տրամադրվում, որ պետք է հաղթենք, վատագույնը ոչ ոքի ավարտենք, բայց մենք գնալու ենք, որպեսզի հաղթենք։